Ես սկսում եմ հավանաբար սիրով և վերջացնում եմ լրությամբ։ Արտացոլման այս նուրբ գիծը տանում էր դեպի նա, որ ես կուզենայի հանդիսատեսը լիներ մասնակից։ Ունեմ նկարներ, օրինակ մարդիկ մոտենում են, նայում են, մի քանի րոպե, մի քանի վայրկյանից հետո տեսնում ես, որ արդեն մարդը կենտրոնանում է ոչ թե պատկերի վրա, որ նկարված էր, և հեռվում նա տեսավ, այլ կամաց-կամաց դու զգում ես, որ կարող է մազը ուղել, կամ ինչ-որ կարող է ինքը իրեն տեսնել, այսինքն ինքը դառնում է նկարի մի մասնիկը, մի հատվածը։ Արևիկի արվեստը արև է, իրական արև է, որտև նա լուսավոր, պայծար, օպտիմիստական և ամենակարևոր ինչը, որ ես գնահատում եմ այս արվեստի մեջ, որ ինքը շատ յուրահատուկ է, այսքան ստեղծագործական է ոչ թե իր միայն բովանդակային նյութի մեջ, բովանդակության մեջ, այլ նաև իր տեխնիկայի մեջ, իդկայի կատարման մեջ, և այդ իմաստով ես այս արվեստագետին շատ բարձրեմ գնահատում։ Համարդկային հուշկու զորեղության ներքին նրա նկարչության մեջ այդ ուժը զգացվում է։ Դու միշտ աշխատում ես ավելի շատ զգալ կյանքը, որտեղ դու ապրում ես, զգալ ամեն մի բջիջով կամ, չգիտեմ, աչկի մի հարվածով տեսնել, գույնը, թափանցիկությունը, տարածությունը, շրջապատը, զգացմունքները, որտև առանց այդ ամեն ինչի չես կարող նկարել։ Վրձնահարվածներից ամջապես զգացմա մարդու այդ քաշած գծի և նրանից հետ թողած այդ զգացմունքները, հոգու թրթիրը գծի հետևից այսպես զգացվում է։ Եթե կարողանաս կառավարել կամ տիրանալ մտքին, քո իսկ մտքին, կամ կարողանաս ամբողջություն դարձնել քո հոգևորը և միտքը, և փոխանցողը լինես դեպի ստեղծում որևէ բանի, դա անշուշտ ավելի շատ մեզ տարածքներ կգրավի։
նկարիչը երկտավերի միջոցով մեզ ստիպում է հասկանալ մենք ով ենք, ստիպում է հասկանալ դիեզերականը, գտնել այն լավը, որ մենք մեր մեջ ուզում ենք տեսնել։ Այս հարցում իմ կարծիքով բացառիկ երևույթ է մեր Արևիկը, որովհետև նրա բոլոր ստեղծագործությունները առանց բացառության, բարեբախտաբար ես համարյա բոլորին ծանոթ եմ, բոլորը դրանք կյանքի կոչ են, սվարթ են, ուրախ են, պայծառ են։ Ես նկարչության մեջ շատ խնդիրներ ունեի իմ համար դրված։ Եվ խնդիրներից հիմնականը դա կարողանալ տեսնել խորություն, և կարողանալ տեսնել թափանցիկություն, և կարողանալ տեսնել արտացոլանք։ Արևիկի այդ գործերը, որ նայում ես, այնտեղ չնայած ասում եմ իրեն այդ փոքր Արևիկի մեր տեսակին, հուշկու հզորություն ես զգում նրա նկարչության մեջ։ Մի քիչ էլ պիտի ջղայնացած մոտենաս երևի կտավին, որ կարողանաս մեջից հանես այն, ինչ որ ուզում ես։ Կամ էլ շատ հաճախ, ինչ որ իմ հետ կատարվում էր, լռություն, դու և նյութը, որի հետ դու աշխատում ես, և կամ մի պահ շատ կարևոր պահ, որ հոգուտ մեջից դուրս է գալիս այդ վրցինի ծայրով դեպի նյութը, այն միտքը կամ այն ասոցիացիան, որ ուզում էիր դնել, այսինքն քո էներգետիկան մի կետով հասցնում ես նյութին։ Շատ արվեստագետներ խուսափում են գաղափարից ասելու, որ նկարը կարող է լինել ինտերիերի մասնիկ։ Փորձեք որևից է մեկը ձեր տան մեծ սենյակում տեսնել Արևիկի կտավներից, նկարներից մեկը։ Առաջահասկի չեք պատկերացնում, որ այդ նոր մատերիալ կարող է տունը կամ տանը այդպիսի շուկ տալ։ Տալիս է մեծ շուկ, և այնտեղի ոսկեզոծը, արծաթը ճչացող չէ, հանգստացնող է, տարօրինակ է, բայց այդ գույները ոչ թե մարդկանց գրգռում են, այլ հանգստացնում են։ 10 տարի փորձում էի ստեղծել
այն ինչ ուզում էի սրտով կամ ցանկանում էի, բայց տարբերակը չունեի, տեխնիկան չունեի, որով կարող էի առաջնորդվել։ Կար 3 հիմնական բան իմ համար։ Դա իմ տպավորություն հաղորդելը, երկրորդ ամենակարևորը չօգտագործել բոլոր այն նյութերը, որոնք օգտագործվել են նախկինում որպես գեղարվեստական արժեք ստեղծելու, ասենք, հիմք, եւ ամենակարևորը, որ ես երազում էի ունենալ շատ փայլ եւ շատ լույս նկարի մեջ, չէի կարողանում պատկերացնել ինչպես։ Վերջ-վերջով հասա եզրակացության, որ կարող եմ ուղղակի օրեն օգտագործել ոսկին եւ արծաթը, որ կարող եմ թափանցիկությունը ստանալ ապակու շնորհիվ եւ կարող եմ իմ ծավալները ինքս որոշել։ Մեր նոր սերունդի նկարչուհի ինքը, այսինքն մենք տրադիցիոնալ ժողովուրդ ենք նկարչական, այսինքն 100 տարի է Այվազովսկիեն, Սարյանով մինչեւ այսօր, եւ ուրախ եմ, որ ավասիկ եւ շատ տաղանդավոր նկարիչներ ցույց եկան, Մինաս, Կարենց, ուրիշ դասյակ արժեքավոր նկարիչներ, եւ ուրախ եմ, որ նոր սերունդն էլ շարունակում է այդ մեր մեծ վարպետներուն կոզը, այսինքն այս վարել դաղանդավոր մացիկ են երևում, ես շատ երդասարդունը չեմ ճանաչում, բայց Արևիկին կոզը արդեն գիտեմ, որ Արևիկը շատ դաղանդավոր մացի է և սկանչերի նկարները նկարում։ Արևիկ Պետրոսյանի մասին խոսելիս, ես միշտ դժվարանում եմ այն պատճառով, որ չեմ պատկերացնում, ինչպես կարող այսպիսի մի կեղշնակ, այսպիսի պորտքում ունենալ արվեստի մեջ։ Ես այն եմ, ինչ ստացել եմ ընտանիքից։ Ունեցել եմ հայր քանդակագործ և ունեցել եմ առավել հանճարեղ մայր։ Մայր, որը կարող է կանգնած լինել քո բոլոր սկզբերի սկզբի և վերջերի վերջի հիմնական կիզակետում և կարող է պաշտպան լինել քո բոլոր գաղափարներին։ Բենոյի և Ալիսի զավակը փաստորեն մի իրոք Արևիկ է, Հայաստանում ծնվել է մի կայացած նկարիչ, որին պետք է ընդունենք, պետք է սիրենք և որը իր ոճն է բերել Երևան քաղաք։ Բենիկը զգաց, որ շատ մեծ մեջը պոտենցիալ կա, մեծ փաստորեն մեծ արվեստագետի ուժ կա և շատ մեծ վեճեր ունեցան հայր և աղջիկ, որովհետև Արևիկ ուզում էր ուսումնարանի ավարտական աշխատանքը անել անպայման մեծ հսկայական սվարկաներով, հայելիներով, ինչ-որ հետարքիր բան էր ուզում անել, Բենոն միշտ համոզում էր, որ դու չես կարող, դու այսինքն ուժ չունես, ես քեզ չեմ օգնի, բայց դու նաև սվարկաների կամ այդ կծումների, ոնց որ ասում են հայերեն, երկաթների հետ չես կարող գործանել, և Արևիկը հաղթեց։ Ստեղծեցիր երեխային, հավանաբար փոքր ճանապարհ կանցկացնես, և այնուհետ նվիրում ես երեխային, քո ծնած երեխային տալիս ես դեպի կյանք։ Նա արդեն ունի իր սեփական կյանքը, սեփական պատմությունը և այն հեքիաթը, որ դու ստեղծել ես իր համար, հնարավոր է և այդպիսինը չլինի, բայց կկերտվի իր սեփականը։ Նվիրված է իր ստեղծագործություն, կարող է օրերով, ամիսներով, առավոտվանից գիշեր, գիշերները չքնել և ներկերի մեջ, ուրեմն, գործի այն
կերպ, ինչ որ ինքը ուզում է եւ ստեղծի այն, ինչ որ ինքը նպատակա դրվել է եւ ուզում է ստեղծել։ Օրան հասարակական կազմակերպության տարեդարձը պետք է տոնվեր։ Արևը ինձ մոտեցավ, ասելով, որ ինքը ուզում է նվիրել իր գործերից մեկը։ Մենք անշուշտ սիրով ընդունեցինք եւ շատ մեծ գումար հավաքվեց այդ նկարի շնորհիվ Օրանի համար։ Իսկ երբ որ եկավ արդեն երկրորդ տարվա եւ երրորդ տարվա ճաշկերույթները, ես չուզեցի չարաշահել նրա բարիությունը եւ չխնդրեցի իրեն նոր նվիրատվություն կատարել Օրանին։ Բայց հենց օրերը սկսեց մոտենալ, արև ինձ հրաձայնեց եւ ասեց. Այս տարի ինչ ենք անելու, այս տարի ինչ ենք նվիրելու։ Եվ յուրաքանչյուր տարի այդ նվիրատվությունները, որ Օրանին կատարում էր իր աշխատանքների, իր գործերի, Օրանի շատ մեծ գումարներ էր բերում մեր բարեգործական աշխատանքներին։ Անցյալ տարի, օրինակ, $70,000 վաճառվեց իր աշխատանքը, որը շատ մեծ կարիքների հոգաց։ Երբ որ ծանոթացա ավելի լավ իր ընտանիքներին, ընտանիքի անդամներին եւ արմատներին, թերևս հասկանալի եղավ, թե ինչու արևի մեջ այդքան որն է հայրենասիրությունը, բարեգտությունը, իր պատրաստականությունը օգնելու մարդկանց, թերևս դա գալիս էր իր ծնողներից, Բենիկ Պետրոսյանից եւ Ալիսա Դամյանից։ Եվ ես շատ հպարտանում եմ արևից, ես արևով, ես շատ ուրախ եմ, որ այսօր մենք մեր մեջ ունենք այսպիսի երիտասարդներ, որ ոչինչ չեն անում ինքնանպատակ, այլ յուրաքանչյուր ծրագիր, որ անում են, ուղված է հասկանալու իրենց դերը, իրենց կոչումը կյանքում։ Մարդիկ, որոնք սիրում են արվեստը կամ հասկանում են, հավանաբար իմ նկարչության մեջ ավելի շատ բան կտեսնեն, քան ես կարող էի ասել խոսքերով կամ պատմել իմ արվեստի մասին։